Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք օգոստոսի 5-ի օրակարգի գլխավոր թողարկումը, կարևորին ծանոթացեք նախ համառոտ։ Հասան Ռոհանին հավատարմություն է հայտնել Իրանի ժողովրդին ու իսլամական հասարակարգին, պաշտոնակցի երթման արարողությանը ներկա է եղել նախագահ Սարգսյանը։ Գյուղատնտեսության զարգացում, հակակարկտային հրթիռային համակարգի ներդրում, ջրամբարաշինության խթանում։ Վարչապետ Կարապետյանը խորհրդակցություն է անցկացրել Արմավիրի մարզում։ Թուրքիան խորամանկում է, առաջ քանդում ու պայթեցնում էին, հիմա հայկական հետքերը վերացնում են վերանորոգման անվան տակ, օրակարգի անդրադարձը։ Խուսափեք արևի ուղիղ ճառագայթներից ու բացօթյա ֆիզիկական աշխատանքից, ջերմաստիճանը շարունակում է բարձրանալ։ Միջազգային օրակարգում արձակուրդն է ու շոքը, Թրամփը գոլֆ է խաղում, Պուտինը ձուկ որսում, Յիլդրիմն էլ լրագրողներին խորհուրդ է տալիս արձակուրդ մեկնել, գրելու բան չկա։ Օգոստոսը հանգստանալու վերջին հնարավորությունն է, ներքին ու արտաքին տուրիզմի ուղղություններն ու գները օրակարգի տեղեկանքում։ Խաղողը նման է մարդուն, հասունանում է 9 ամսում, կրում մարդու մարմնամասերի անուններ, Աղավնաձորում օրգանական խաղողից էկոգինի են ստանում։ Մեղրաքամը մեղրաշենում, Հայաստանում մեղուների աշխատանքի պտուղը քաղելու ժամանակն է։ Եվ պաղպաղակի տոն կենդանաբանական այգում, Սառը քաղցրավենիքի ամբողջ հասույթը կուղղվի անդրկովկասյան գորշ արջերի խնամքին։ Եվ այսպես Իրանի 12-րդ նախագահ Հասան Ռոհանին երդվեց հավատարիմ լինել Իրանի ժողովրդին ու իսլամական հասարակարգին։ Տարածաշրջանի հարևանների հետ կապերի խորացումն ու բարեկամ երկրների հետ գործակցության մակարդակի բարձրացումը ոչ միայն իմաստուն ընտրություն է, այլև անհրաժեշտություն, ասել է Ռոհանին։ Պաշտոնակցի երթման արարողությանը ներկա է եղել նաև նախագահ Սարգսյանը, նա կմասնակցի Թեհրան ժամանած երկրների բարձրաստիճան պատվիրակությունների պաշտոնական ընդունելությանը։ Ավելի քան 90 միջազգային բարձրաստիճան պատվիրակություն ժամանել է Թեհրան, մասնակցելու Հասան Ռոհանիի երթման արարողությանը։ Հարևան երկրի պաշտոնակցին շնորհավորելու համար Իրանի մայրաքաղաք է ժամանում նաև Հայաստանի նախագահը։ Տարբեր երկրների նախագահներ, քաղաքացիական եւ զինվորական պաշտոնյաներ իրանական խորհրդարանում զբաղեցնում են իրենց տեղը։ Իջնագործակալությունը հայտնում է, որ Ռոհանիի երթմնակալությունը լուսաբանում էին ավելի քան 300 արտասահմանցի լրագրողներ։ Հասան Ռոհանին նախագահի պաշտոնում երթվում է երկրորդ անգամ։ Առաջին անգամ նա Իրանի ղեկը ստանձնեց 2013-ին։ 2017-ի մայիսին Ռոհանին վերընտրվեց ձայների 57%-ով։ Նա խնչում է Իրանի պետական օրհներգը, ապա ընթերցվում հատված Ղուրանից։ Երթման տեքստը ստորագրելով Հասան Ռոհանին իր հավատարմությունն է հայտնում իրանական ժողովրդին ու իսլամական հասարակարգին։ Իրանի հետ հարաբերությունների զարգացումը Հայաստանի համար ունի առանցքային նշանակություն։ Այցի նախօրեին իրանական լրատվամիջոցները լայնորեն տարածեցին իջնագործակալությանն ու Շարխ օրաթերթին տված նախագահ Սարգսյանի հարցազրույցները։ Սերժ Սարգսյանի գնահատմամբ Երևանն ու Թեհրանն ունեն բարձր մակարդակի քաղաքական երկխոսություն եւ չունեն որևէ քաղաքական խնդիր, որը կխոչընդոտեր հայ-իրանական կապերի զարգացմանը։ Հայաստանը եւ վստահ եմ նաեւ Իրանը շահագրգռված են անելու առավելագույնը ավանդական հարուստ կապերի վրա խարսխված բարեկամական հարաբերություններն առավել ամրապնդելու եւ զարգացնելու ուղղությամբ։ Իրան-Հայաստան միջպետական քաղաքական հարաբերությունները բարձր մակարդակի վրա են։ Կարծում եմ մեր երկրները չունեն որևէ քաղաքական խնդիր կամ որևէ սահմանափակում դրանք զարգացնելու համար։ Նախագահն ընդգծել է նաև, որ Իրանի համար Հայաստանը ԵԱՏՄ մուտքի դարպաս է, ամենակարճ ու անվտանգ ցամաքային ճանապարհը Եվրամիությանը կապելու համար։ Իրանի նախագահի Հայաստան այցի ժամանակ, որն ի դեպ պաշտոնավարումից ի վեր առաջինն էր, նախագահները ընդգծեցին ու պայմանավորվեցին բարձրացնել նաև տնտեսական կապերի մակարդակը։ Պայմանավորվեցինք ընդլայնել առևտրատնտեսական կապերը, նպաստավոր պայմաններ ստեղծել երկու երկրների գործարարների եւ ներդրողների համար։ Երևանը բարձր է գնահատում Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման վերաբերյալ Թեհրանի հավասարակշռված եւ սկզբունքային դիրքորոշումը։ Նախագահ Ռոհանին շեշտել է հարևան պետությունների միասնականության անհրաժեշտության մասին, ինչը կարևոր է տարածաշրջանի անվտանգության եւ առաջընթացի համար։ Մայա Խաչատրյան, օրակարգ։ Անդրադառնանք հայաստանյան օրակարգին, սեպտեմբերին Արմավիրի եւ Արագածոտնի մարզերում կփորձարկվի հակակարկտային հրթիռային պաշտպանության նոր համակարգը։ Թափ է հաղորդվելու փոքր ու միջին ջրամբարների կառուցմանը, այս մասին վարչապետ Կարապետյանն ասել է Արմավիրում, մարզ, որ գյուղատնտեսական արտադրանքի չափով լավագույն ցուցանիշներից ունի։
Ինչքան գումարա պետք կապիտալ ծախս, որպեսզի դուք իդեալական ժամանակակից կյանքին համապատասխան աղբանություն սահմակրում իրականացնեք։ Բայց եթե հաշվարկ չունեք, ոնց եք այդ նպատակին հասնել։ Վարչապետը 3 Արմավիրի մարզում էր։ Սեփական եկամուտների եւ աղբահանության գումարները համայնքները քիչ են պլանավորել եւ քիչ հավաքել։ Ցուցանիշներից Կարեն Կարապետյանը դժգոհ է, հանձնարարել է վերլուծել ինչքան է յուրաքանչյուր համայնքից ակնկալվող եկամտի ու աղբահանության գումարը եւ ըստ այդմ սահմանել նշաձողը։ Ձեզ ժողովուրդը ընտրել է, որպեսզի դուք Արմավիր քաղաքում իրան կենցաղային պայմաններ ապահովեք։ Վարչապետը անդրադարձել է նաև կրթական համակարգի խնդիրներին։ Նրա խոսքով այս սուղ պայմաններում կրթությունն ավելի քիչ է ֆինանսավորվում, քան անհրաժեշտ է, բայց նույնիսկ այդ պարագայում արվում են ոչ էֆեկտիվ ծախսեր, եւ դրանք պետք է օպտիմալացնել։ Որևէ ծախսերի նվազեցում ի հաշիվ որակի մենք նման խնդիր չենք դրել։ Եվ ով որ դա ասում է, կամ ինքը թույլ ըմբռնում է, կամ եթե թույլ չի ըմբռնում, ինքը ճիշտ չի մեկնաբանում։ Խոսելով գյուղատնտեսության եւ ոռոգման ջրի խնդիրներից, վարչապետը հայտարարել է, որ առաջնային է համարում փոքր եւ միջին ջրամբարների կառուցումը։ Կառավարությունը հետևողականորեն խթանելու է ջրամբարաշինությունը։ Բերքը կարկուտից պաշտպանելու համար էլ սեպտեմբերին Արմավիրի եւ Արագածոտնի մարզերում փորձարկվելու է հակակարկտային հրթիռային պաշտպանության նոր համակարգ։ Գյուղատնտեսական արտադրանքի ծավալով Արմավիրը լավագույն ցուցանիշ ունեցող մարզերից է։ Մեկ շնչի հաշվով մեր միջին ցուցանիշը ավելի բարձր է, քան անգամ Արարատի մարզի ցուցանիշը։ Ճիշտ եք, 7 մարզից գյուղատնտեսությունը մեկ շնչին ձեր մոտ լավագույն ցուցանիշն է։ Ճիշտ եք ասում։ Հիմա ո՞րն է ձեր մոտ վատ։ Վատ է զարգացած արդյունաբերական ճյուղը, գյուղատնտեսության մեքենայացումը, ցածր է ինտենսիվ գյուղատնտեսության տարածվածության մակարդակը։ Այս 3 ուղղություններով էլ ծրագրեր են կազմել եւ ուղարկել են գյուղացիական տարածքների զարգացման հիմնադրամին, որ ռիսկերը գնահատի։ Շատ լավ է։ Տիկին Փարանձեմ, չհոգնեք։ Տաթևիկ Նալբանդյան, օրակարգ։ Հայաստանում ամեն տարի արտադրվում է մոտ 1000 տոննա մեղր, որքան կլինի այս տարի մեղրաքամը ցույց կտա։ Մեղվի պես աշխատասեր մեղրաշենցիները սկսել են քամել բերքը, որի փառքը մինչև Հոլանդիա է հասնում։ Մեղրաշենում մեղրաքամ է։ Գյուղը հիմնադրման օրից շուրջ 2 դար մեղվաբուծության հարուստ ավանդույթներ ունի, շուրջ կես տարյա փորձել մեղրաշենցի Վանուշ Պետրոսյանն ունի։ Հեմի մեր գյուղը 2000 մեղույց ավել կա։ Մեղրով շեն գյուղն իր անունը ստացել է երկրորդ համաշխարհայինի ժամանակ, երբ աշխատավոր ժողովրդին սովից փրկելու միակ միջոցն էր։ Ղազանչիերը դուախտը դարձրին 45 թվին դարձրին մեղրաշեն։ Մեղրաշենցի մեղվապահը, մեղուների վարքը, կազմակերպական փիլիսոփայությունն ուսումնասիրել ու նույնիսկ կառավարման մոդելի համեմատականներ է տարել։ Հայաստանը մաներներ աշխարհի առաջի պետությունը տեղնենք։ Մեղուների մեջը պարազիտ չկա։ Աշխատասեր 6 պարազիտ եղավ դուրս են ելել։ Մեղուների կարծիքով այդ պահին միակ պարազիտը մեր նկարահանող խումբն էր, ու նրանք կծելով մեզ դուրս վռնդեցին։ Երտանք։ Հա։ Մեղրաքամի արարողության հաջորդ մասը մառանում էր։ Այս սերն ենք անել, որովհետեւ մեղրաքամի մեջը մեղրը դուրս գա։ Հadouk սերեգի դանակով։ 100 հիվանդության դեղ սերը հանեցին, մեղրը քամեցին։ Ընթացքում էլ հարազատ մարդկանց տարաները լցրեցին։ Բաժին հանելը պատվի հարց է։ Այդ ընթացքում պատվախնդիր մեղուները պատուհանի մոտ բողոքի ցույց էին կազմակերպել։ Իրենց աշխատանքի արդյունքը չէին ուզում զիջել, նույնիսկ կյանքի գնով։ Առաջ երթին շատերը սերդի աշխատանքի կանոնավորումը։ 1000 ու մի ծաղիկներից պատրաստած մեղրի մասին Հոլանդիայում էլ գիտեն, որպես դեղ վաճառում են դեղատներում, միայն 50 լիտր ծանոթ գյումրեցու հետ ուղարկելու համար են պահում։ Միջին մեֆլադին ինքը գուկատանի։ Արագածի լանջերի գեղանիստ գյուղը Փեթակների հաջորդ հանգրվանն է, Մեղրաշենից 24 կիլոմետր հեռավորության վրա։ Հեռագնամեղուները մինչև 7 կիլոմետր են հեռանում Փեթակից։ Մեղվապահները Փեթակները տեղափոխման համար հեռավորություն ու ժամանակ չեն խնայում։ Մինչև մեր լեռնաշխարհի դեղաբույսերի բարն ամբողջովին չհասցնեն սպառողին։ Աննա Մարտիկյան, Մարտին Գևորգյան, օրակարգ։
Այս տարվա առաջին 5 ամսում Հայաստանում արտադրվել է ավելի քան 3 միլիոն լիտր գինի, 26.5%-ով շատ, քան նախորդ տարվա այդ ժամանակահատվածում։ Մեր երկրում խաղողից գինի քամողները մրգի հետ վարվում են ինչպես մարդու հետ։ Երբեմն կերակրում են բնական սնունդով, որ օրգանական գինի ստանան։ Այդպես է օրինակ Աղավնաձորում։ Այնտեղ Վայոց ձորի փոքր, բայց միակ էկոգինու արտադրամասն է։ Գինեգործները խաղողը հաճախ նմանեցնում են մարդկանց։ Նա տեսնում է, լսում, մարդկանցից կլանում դրական ու բացասական էներգիա։ Նույնիսկ աճում եւ հասունանում է 9 ամսում, ինչպես երեխան։ Եթե հողին վերաբերվում է սիրով, խաղողի վազին սիրով, ինքը նույն ձևի քեզ պատասխանում, ու պատահական չի։ Խաղողի բողոքոջներին աչք են ասում, այս որ ինքը թևեր են ասում, մարդայնացված է, ոտ են ասում, այս որ բռնում է ինքը բարձանում է, բեղիկներ են ասում։ Աղավնաձորի այս այգիներում շուրջ 8 տարի է օրգանական խաղող է աճում։ Օգտագործում են բնական պարարտանյութեր, նոր տեխնոլոգիաներով վերացնում են մոլախոտը եւ հողի տվածը վերադարձնում են հողին։ Օրինակ նույն արքադը շատ լավ գիտեք, որ կիրառում ավելի շատ խորովածի համար կամ ուղղակի վառում են գյուղացիները, որ ավելի հեշտ լինի։ Մենք օրինակ այս տարվանից արդեն աղում ենք դա հատուկ աղացով եւ տալիս ենք ասենք խաղողին, վազին։ Սա բնական սնունդ է։ Իսկ աշնանը բերքահավաքից հետո օրգանական խաղողը վերածվում է օրգանական գինու։ Մի մասը խմորվում է կարասների մեջ ավանդական ձևով եւ բնական խմորիչներով, մյուս մասը ժամանակակից տեխնոլոգիայով։ Խմորումից հետո այս կարասներից տեղափոխվում է ուրիշ կարասներ ձմեռելու համար, որոշ քանակությամբ խաղողի հատիկներով, որի այդ ընթացքում բավականին հետաքրքիր հատկություններ է ձեռք բերում։ Այգում աճող 6 տեսակի խաղողից 4-ը եվրոպական է, սակայն խաղողագործը վստահ է, խաղողի հայրենիքը Հայաստանն է, եւ նրա համար դա ոչ թե եվրոպական, այլ սփյուռքահայ խաղող է։ Գինիների անուններն էլ խորհրդանշական են։ 6100-ը նվիրված է Արենի 1 կոչվող քարանձավին, որը համարվում է աշխարհի հնագույն գինու գործարանը։ Մյուս երկուսն էլ պակաս հետաքրքիր անուններ չեն՝ Ջազ եւ Էհ։ Կենաց։ Ուշեղ Իսախանյան, Էդմոնդ Հակոբյան, օրակարգի համար։ Օրակարգային մյուս թեման եղանակն է այսօր ու դեռ 4 օր ջերմաստիճանը կշարունակի բարձրանալ։ Օդերևութաբանները խորհուրդ են տալիս շատ հեղուկ խմել, քանի որ օդի խոնավությունը ցածր է։ 5-ից 6 աստիճանով նորմայից տաք եղանակն էլ կարող է արևահարության ու հրդեհների պատճառ դառնալ։ Առավոտվա 11-ից երեկոյան 5-ը խորհուրդ է տրվում խուսափել արևի ուղիղ ճառագայթներից, առավել ևս բացօթյա երկարատև ֆիզիկական աշխատանքից։ Մեր նկարահանող խմբին սակայն ստվերում մնալ չի հաջողվել։ Թե ինչ կպատմի Հասմիկ Առաքելյանը Երևանի շոկի մասին եւ ինչպես է այն հաղթահարել ինքը, ռեպորտաժում։ Երևանն այսօր էլ շոքեց, 39 աստիճան էր, սնդիկը 40-ի սանդղակին մոտ կլինի նաև հաջորդ շաբաթ, հատկապես այդ օրերին պետք է խուսափել անորակ սննդից ու ըմպելիքից և արևի ուղիղ ճառագայթներից, ժամը 11-ից մինչև երեկոյան 7-ը, այլապես տանից դուրս գալիս չմոռանալ օգտագործել արևապաշտպան քսուկներ։ Շատ դեպքերում մեր հաջորդը սիրում է, գնում են ծովափ, հենց այնտեղ տեղում քսում են, հետո այրված վերադառնում են, ասում են ինչ վատ քսուկ էր, ինքը չօգնեց։ Այդպես չէ, այդ արևապաշտպան քսուկները ուղղակի սկսում են աշխատել քսելուց մոտ կես ժամ անց։ Եթե որոշել եք դեմ գնալ արևին ու երկար մնալ նրա շողերի տակ, ապա պաշտպանիչ քսուկը պետք է թարմացնել ժամը 1։ Թարմ մրգերից պատրաստված սառը հյութեր ըմպել, սնվել բանջարեղենային ուտեստներով եւ օրվա ընթացքում ջուր խմել առնվազն 3 լիտր։ Սննդամթերքը կարող է լինել ժամկետի մեջ, բայց այն կարող է լինել ոչ պիտանի սննդօգտագործման համար։ Այդ իսկ պատճառով պետք է ուշադրություն դարձնել սննդամթերքի համին, հոտին, գունային ցուցանիշին։ Այս լավ ջուր կխմեք հովանալ։ Ոմանք հենց դրսում էին փորձում իրենց գլխի ճարը տեսնել ու հովանալ, ոմանք էլ մի կերպ տանում էին անտանելի շոկը։ Աշկինակ ենք դնում գնում։ Իսկ տարվա մեծ մասը արևի երես չտեսնող երկրներից Հայաստան եկած զբոսաշրջիկները շոկից բողոքելու փոխարեն հրապուրված վայելում էին արևի շողերը։ Мы приехали немножко позагорать. Մենք եկել ենք մի քիչ արևայրուք ստանալու արևային Երևանում։ Հիասքանչ է։ Здорово. Փողոցներում ջրի շշերով քայլող քաղաքացիներ ու պաղպաղակով զինված երեխաներ էին։
Երևանը ոչ թե ջազ է լսում, այլ պաղպաղակ ուտում ու սառը ջուր խմում, իսկ օրակարգի նկարահանող խումբը փորձեց խորհուրդներ տալ ինչպես դիմակայել ամռան տապին։ Ես էլ փորձեմ պաղպաղակով սիրաշահել օպերատորի սիրտը, որը գրեթե 1 ժամ տեսախցիկով փորձեց ֆիքսել արևից պաշտպանվող քաղաքացիներին։ Հասմիկ Առաքելյան, Տիգրան Բաբայան, օրակարգ։ Տուրիզմը սպանում է Մայորկան, իսկ Սաստիկ տապը սպանում է տուրիզմը։ Իմ գործընկեր Սոնա Աղբալյանը փորփրել է միջազգային մամուլն ու եկել ընդհանուր եզրակացության։ Ամբողջ աշխարհում լավ հանգստանում են, կարծես միայն նախագահները։ Միացյալ Նահանգների ներգաղթյալները 17 օր հանգիստ կապրեն, սրամտում են ամերիկյան լրատվամիջոցները։ Նախագահ Դոնալդ Թրամփը մեկնել է կարճատև արձակուրդ։ Մամուլը նրան արդեն անվանել է Միացյալ Նահանգների պատմության ամենածույլ նախագահը։ Թրամփը այն կանցկացին իրեն պատկանող գոլֆի ակումբներից մեկում։ Մինչև ընտրվելը նախագահը զարմանում էր, թե ինչպես են մարդիկ, ասենք օրինակ Օբաման, հանգստի մեկնում։ Հանգստանալուն զուգահեռ նա կաշխատի, դա անել հենց սպիտակ տնից չի հաջողվի, քանի որ այնտեղ օդափոխության խնդիրներ կան, որոնք պետք է վերացնել։ Ничего себе. Ջրի տակ սուզվածն ու ձկնորսությամբ զբաղվողը Ռուսաստանի նախագահն է։ Նա էլ է հանգստանում, բայց 2 օր եւ Տուվայում։ Վլադիմիր Պուտինի հանգստին հետևելու հնարավորություն բոլորս ունենք։ Նախագահը ձուկ որսալ է սովորեցնում։ Серьезный пассажир. 2 раза, 1 раз не постреливай. Серьезно. Ի տարբերություն նախագահների, շարքային քաղաքացիները հանգիստը կազմակերպելու խնդիր ունեն։ Առնվազն նրանք, ովքեր որոշել էին հանգստանալ Բարսելոնայում եւ Պալմա դե Մայորկայում։ Հազարավոր տեղացիներ պարզապես հոգնել են իրենց քաղաքում զբոսաշրջիկների ներկայությունից եւ նրանց դեմ ցույցեր են կազմակերպել։ Տուրիզմը սպանում է Մայորկան խորագրով։ Հին աշխարհում հանգիստը դժվար կլինի կազմակերպել եւս մեկ պատճառով՝ 40 աստիճան շոկ եվրոպական 10-ից ավելի երկրում։ Վատն այն է, որ դրանք զբոսաշրջիկների համար ամենահետաքրքիր երկրներն են՝ Իտալիա, Իսպանիա, Լեհաստան, Ֆրանսիա, Սերբիա, Խորվաթիա։ Թուրքիայի վարչապետ Բինալի Ելդրըմը խորհուրդ է տվել լրագրողներին մեկնել հանգստի, քանի որ վերջին շրջանում երկրում ուշագրավ զարգացումներ չկան, եւ ինչպես վարչապետն է հավաստիացրել, գրելու բան էլ չկա։ Նրանց Եվրոպան պետք չէ, ոչ միայն քաղաքականության պատճառով։ Լավ կլիներ, որ նրանք հայրենիքում հանգստանային։ Ընթացիկ տարում Ստամբուլի հյուրանոցների հասույթը նվազել է ավելի քան 1 միլիարդ եվրոյով։ Սոնա Աղբալյան, օրակարգ։ Իսկ հանգիստը Հայաստանում գնալով ավելի գրավիչ է դառնում։ Տուրիզմի մասնագետների պնդմամբ անցած տարի մոտ 980,000 հայ հայրենիքում հանգստացել։ Իսկ այս տարի այդ թիվը ակնկալում են կմեծանա։ Թե որքան գումար է պետք ունենալ գրպանում հանգստի շտապելուց առաջ, Արևհաց Ստեփանյանն է պարզել։ Եթե ճամպրուկները դեռ չեք հավաքել, շտապեք, ամառային հանգստի վերջին ամիսն է։ Օգոստոսյան հանգիստը ձեր բյուջեից ավելի շատ գումար կպահանջի, ասում են տուրիստական ընկերություններում։ Ոմանք գիտեն ուր են գնալու եւ ինչքան են ծախսելու, ոմանք էլ դեռ փնտրում են մատչելի հանգիստ Հայաստանում թե դրսում։ Զբոսաշրջիկների մեծ մասը Հայաստանից մեկնում է հատկապես ծովային հանգստին։ Հայերը նախընտրում են հիմնականում Վրաստանը, 130-ից 150,000 հայ հանգստանում է Վրաստանի ծովափնյա ուրեմն կուրորտներում։ Ավտոբուսով Կոբուլետ ուղևորվելը եւ հիմնականում 2 անգամ սնունդով 7 օրը հյուրանոցում կարժենա 100-ից 110,000 դրամ։ Լեռնային երկրից դեպի ծով, հարևան երկրից բացի պահանջված ուղություններից են Հունաստանը, Իսպանիան, Եգիպտոսը։ Անցյալ տարի Եգիպտոսի փաթեթները վաճառվել են շատ քիչ։ Այս տարի աննախադեպ վաճառք ենք իրականացրել, ինչպես Հուրգադա, այնպես էլ Շարմ էլ-Շեյխ նահանգների ուղղությամբ։ Դեպի Եգիպտոս all-inclusive սնունդով մեկ շաբաթը կարժենա մոտ $550։ Ավելացել է նաև Արաբական Միացյալ Էմիրություններ մեկնողների թիվը։ Հիմնականում 4 աստղանիներն են։ 4 աստղանիներն են, որոնք որ ծովի ափին են գտնվում։ Էմիրություններում 7-օրյա հանգիստը մեկ անձի համար միայն նախաճաշով կսկսվի մոտ 200,000 դրամից։ Հունաստանի 4 աստղանի հյուրանոցներում մեկ շաբաթում մեկ անձը 560-ից 710 եվրո, Իսպանիան ավելի թանկ է 800-ից 900 եվրո։ Հայաստանի հյուրանոցների երկտեղանոց համարների միջին արժեքը 25,000 դրամ է։ Հայաստանում այսօր շատ են խոսում, որ մատչելի չէ, ես իրականում կասեմ, որ զբոսաշրջիկների համար Հայաստանը շատ մատչելի է։
Կարող է մատչելի չլինել որոշ հյուրանոցային տնտեսության օբյեկտներ 8000 դրամ գիշերակացից մինչև, չգիտեմ, 50000, 60000, կախված նրանից, թե ինչ հնարավորություններ ունես։ Հունվարից հունիս մեր երկրից զբոսաշրջության նպատակով մեկնել է 570,400 մարդ։ Այստեղ գործող հյուրանոցների գիշերակացների տվյալով 979,968 մարդ անցած տարի նախընտրել է հանգիստն անցկացնել հայրենիքում։ Այս տարվա ներքին զբոսաշրջության տվյալները դեռ հրապարակված չեն։ Իսկ անզեն աչքով նկատվում է ներքին զբոսաշրջության աճը եւ մեր քաղաքացիների հետաքրքրությունը Հայաստանը հայտնաբերելու նկատմամբ։ Եվ տեղացի եւ արտասահմանցի զբոսաշրջիկները այստեղ նախընտրում են Գառնի Գեղարդը, Սևանը, Ջերմուկը, Ծաղկաձորը, Խոր Վիրապն ու Դիլիջանը։ Մեր երկիր հունվարից հունիս ժամանել է 622,381 զբոսաշրջիկ։ Այսօր այցելում են հատկապես արկածային զբոսաշրջության համար նաև աշխարհի գների հետ համեմատած ինքը արկածային զբոսաշրջությունը իհարկե ավելի մատչելի է, քան ամբողջ աշխարհում։ Հայաստան, Վրաստան, թե ավելի հեռու։ Հայաստանում շատ կա բնության գեղեցիկ վայրեր, նախընտրելի է Հայաստանը։ Անշուշտ Հայաստանը։ Հանգստի մեկնելիս նախ պետք է աստղերը հաշվել եւ առաջարկվող պայմաններն ու դրամապանակը ծանրու թեթևանել։ Տուրիստական ընկերություններից էլ հուշում են՝ մի քանի ամիս առաջ ամրագրել նախընտրելի ուղղությունը, գումար կխնայեք։ Սևանալիչ թե Սևծով, հայրենի սարերի թե սահմանի այն կողմում, աշունն էլ սարերի ետևում չէ։ Սպասված հանգիստն անցկացնելու համար առջևում դեռ 27 օր կա։ Արեֆատ Ստեփանյան, Էդմոնդ Հակոբյան, Հակոբ Սարգսյան, օրակարգ։ Մյուս թեմաների մասին Թուրքիայի տարածքում հայկական գերեզմանատան պղծման վերջին դեպքի շուրջ բարձրացած աղմուկը դեռ արդյունք չի տվել։ Հայտնի մանրամասներն ու թուրքական ձեռագրի փոփոխությունները իմի են բերված մեր անդրադարձում։ Հանրապետական Թուրքիայում հայկական մշակութային ժառանգության ոչնչացումը հատկապես ահռելի չափերի հասավ 1940-ից 60-ականներին եւ այսօր էլ շարունակվում է երբեմն քողարկված եւ խորամանկ ձևով։ Սկսած 2000-ական թվականներից հայկական մի շարք եկեղեցիներում իրականացվող վերականգնողական եւ ամրակայման աշխատանքները հաճախ միայն ցուցադրական են եւ առանց մասնագիտական պատշաճ մոտեցման։ Ակնհայտ էր, որ այդ քաղաքականությունը պայմանավորված էր ԵՄ-ին անդամակցելու համար պարտավորությունների կատարման պատրանք ստեղծելով։ Օրինակ 2000 թվականին Թուրքիան ստորագրել է ՄԱԿ-ի պայմանագիրը, որով պարտավորվել է պահպանել իր տարածքում բնակվող ազգային փոքրամասնությունների մշակութային արժեքները։ Հետևաբար Թուրքիան պետք է ոչ միայն չոչնչացնի հայկական մշակույթի առանց այն էլ սակավ մնացորդները, այլև պահպանի ու վերականգնի դրանք։ 1987 թվականին Եվրախորհրդարանի բանաձևի 6-րդ կետը Թուրքիայից պահանջում է ուշադրություն դարձնել հայ համայնքի լեզվին, մշակույթին, կրթական համակարգին, հոգատար լինել իր տարածքում գտնվող հայկական հուշարձանների հանդեպ։ Հայկական ժառանգության նկատմամբ թուրքական քաղաքականությունը թևակողել է արդիական, վերլուծաբանների բնորոշմամբ եվրոպականացված փուլ, երբ արդեն դատապարտելի են պայթեցնելն ու քանդելը, բայց դրանց բացահայտ յուրացման կամ ծագումը որպես անհայտ վերացած ժողովրդի ներկայացնելու համար դեռևս միջազգային հանրությունը պատասխան չի պահանջում։ Արևմտյան Հայաստանից հայկական հետքը հիմնովին ոչնչացնելու թուրքական պետական ծրագիրը հաջողությամբ իրականացվում է նաև հասարակական մակարդակում։ Տարիներ շարունակ գանձախույզները ոսկի գտնելու մարմաջով քանդել են բազմաթիվ եկեղեցիների, հին հայկական տների հիմքեր եւ գերեզմաններ։ Հերթականը վերջին աղմկոտ դեպքն էր։ Վանի ափամերձ շրջանում Դիլքայա գյուղի մոտ թուրքերը հայկական գերեզմանատան վրա հանրային զուգարան են կառուցել։ Այս դեպքի շուրջ աղմուկը դեռևս արդյունք չի տվել։ Պատգամավոր Կարո Փայլյանի եւ մի քանի անհատների բողոքի ձայնն էլ այդ երկրում դեռ որոշիչ չէ։ Լիլիթ Մուրադյան, օրակարգի համար։ Ադրբեջանական բանակում բռնաբարությունների թիվը աճել ու վերջին 2 ամսում հասել է 8-ի, գրում է սոցկայքերի ադրբեջանցի ակտիվ օգտատեր Թոֆիկ Իբրահիմովը։ Նա պնդում է, որ Ադրբեջանը հանրությունից թաքցնում է բանակի իրական վիճակը։ Իդեպ նրա Facebook-ի հաշիվը պարբերաբար արգելափակվում է, նաև այն պատճառով, որ դա հայերն էլ են կարդում, իսկ իրեն ադրբեջանական ոճով մեղադրում են հայկական գործակալ լինելու մեջ։ Աղմուկ եղավ միայն այն ժամանակ, երբ ես հայտնեցի Ֆիզուլիի զորամասի միջադեպի մասին, երբ բռնաբարել էին Հաքին Ազի գլխավոր խմբագիր Էյնուլա Ֆաթուլաևի բարեկամ Զաքիր Ֆաթուլաևին։ Գիտեք, թե ինչի հանգեցրեց այդ հրապարակումը։ Ասում են, որ զինվորին բանակից հեռացրել են հոգեբանական խնդիրների պատճառով։ Նա փորձել է ինքնասպան լինել։ Իսկ այն զինվորներին, որոնց կասկածում են տեղեկությունը տարածելու համար, դաժանաբար ծեծել են։ Եթե Ֆիզուլիում ծանոթ զինվորներ ունեք, ինքներդ կարող եք հետաքրքրվել եւ իմանալ, թե այնտեղ ինչ է կատարվում։
Հաջորդ թեման աշխարհի 10 երկրի 90 պատանի եկել էր տուն ու իր հետ է տանում մեր երկրի ջերմությունը, որ աշխարհի ոչ մի այլ անկյունում չկա։ Արիտուն ծրագրի այս փուլի ու խոր վիրապում տեղի ունեցած վիճաբանության մանրամասները ռեպորտաժում։ Մայրենի լեզվի ազգային երկուպարի ուսուցում, հայկական ավանդական կերակրատեսակների համտեսում, այցելություն պատմական վայրեր։ Ավարտվեց Արիտուն ծրագրի 6-րդ փուլը։ 14 օրերի ընթացքում ինչ որ յուրացրել էին սովորել, իրենք կարողացան այստեղ ցուցադրել։ Կարծես մշակութային հանդիպումների խաչմերուկ լինի։ Արիտունցիներն առավել տպավորված են պատմական վայրերով ու հայկական կերակրատեսակներով։ Իմ ամենաշատ սիրած տեղը Սևանն էր։ Շատ սիրուն էր այնտե եւ եկեղեցին, կուզեի ապրեի ստե։ Հայաստանցիների հոգատար վերաբերմունքն էլ եվրոպականի հետ չեն համեմատի։ Հայաստանում տենում ես աղջիկները օգնում են տատիներին, Իսպանիայում այսքան չէ, Իսպանիայում իրանց համար գնում են։ Փոխնախարարն անդրադարձավ ծրագրի ընթացքում ուկրաինահայ ու պոլսահայ պատանիների վեճին, այն բնորոշելով մի կաթիլ մեղրի պատմություն։ Խոր վիրապում լուսավորչի խուցնիչնելիս միմյանց հերթ չտալը հրմշտոց էր առաջացրել, որն անմիջապես հարթվել էր նախարարության աշխատակիցների կողմից։ Շատ չանցած վեճը նոր թափ է առնում, այս անգամ այլ թեմայի շուրջ, նշում է Սերժ Սրապյոնյանը։ Ուկրաինացի երիտասարդներից մեկը Ստամբուլի ժամանած մեր հայաստանցի հայրենակիցներին թուրք էր անվանել։ Նախարարությունը դիտորդի դերում չի մնացել, կողմերը հաշտվել են, միմյանց ձեռք սեղմել, Ուկրաինայի երիտասարդին պատժել են ճամբարային փուլից զրկելով։ Պոլսահայերն էլ այդ փուլին իրենք չեն ցանկացել մասնակցել, մեկնել են լորի, այնտեղից էլ ծննդավայր։ Երբես մեղադրում են խտրականություն դրսևորելու մեջ, ես դա չեմ շղթում, գիտեք, իսկապես խտրականություն կա, բայց հոգու Թուրքիայից ժամանած մեր հայրենակիցների։ Փոխնախարարը վստահեցրեց, այս միջադեպը չի կարող խոչընդոտել պոլսահայերի հետ իրենց հարաբերություններին, 8-րդ փուլին նորից կունենան Թուրքիայից ժամանած մասնակիցներ։ Լիլիթ Խալաթյան, Հակոբ Սարգսյան, օրակարգի համար։ Թբիլիսին վերահաստատվում է որպես շատ հայ բանաստեղծների ոգեշնչման քաղաք, այն տունը, որտեղ 1909-ից 23-ին ապրել է Հովհաննես Թումանյանը, իսկ հետո նաև նրա ժառանգները, այսուհետև ճանաչելի կլինի որպես ամենայն հայոց բանաստեղծի տուն-թանգարան։ Թբիլիսի Դավիթ Հաշվիլի 18 հասցեն 94 տարի անց կրկին վերահաստատում է Թումանյանի տունը համարվելու իրավունքը։ Նախորդ դարասկզբից մինչև իր վախճանը Թումանյանն ապրել է այս տանը։ Հենց այստեղ են ծնվել ոչ միայն մեծ գրական գործեր, այլև ազգանպաստ շատ որոշումներ։ Թումանյանի անունն այստեղ է բերում հայերի տարբեր սերունդների։ Թանգարանի կոլեկտիվով վաղուց սպասում էինք այսօրվան։ Մենք հաճախ գալիս էինք Թիֆլիս, այցելում էինք այս հասցեն, կանգնում էինք մուտքի դռան մոտ եւ երազում էինք այն մասին, որ մի օր տանտիրոջ իրավունքով կբարձրանանք վեր։ Հայոց մեծերի պանթեոնում խնկարկումից ու հիշատակի արարողությունից հետո բացվեց Թումանյան կենտրոնը։ Ոչ միայն մեծ բանաստեղծի տուն-թանգարան, այլև գիտամշակութային կենտրոն, որն անհամեմատ ընդլայնելու է հայ-վրացական ոչ միայն գրական կապերը։ Թիֆլիսում վերաբացելով նրա տունը մենք նորոգում ենք ոչ միայն հայ-վրացական գրական կապերը, այլև ընդհանրապես մեր հայ ոգու հաստատումը Վրաստանում եւ աշխարհում։ Թումանյանական հին ու բարի ավանդույթի համաձայն կենտրոնում կգործի նաև հյուրատունը, որը կրում է Լևոն Անանյանի անունը, ի հիշատակ այն ջանքերի, որ նա գործադրել է այս տունը ազգային մշակույթին վերադարձնելու համար։ Այսօր մեծ օր է, Թումանյանը կամուրջ դարձավ հայերի եւ վրացիների միջև այս թանգարանի բացումն ինձ համար կրկնակի արժեքավոր է, քանի որ այստեղ թևածում է նաև Լևոն Անանյանի հոգին։ Գրեթե 100-ամյա դադարից հետո շենքը վերստին կծառայի հայ մշակույթի զարգացմանն ու այն երազանքին, որը տարիներ շարունակ հենց այս տանը փայփայել է Թումանյանը։ Նոնե Ալեքսանյան, Գիվի Փեյքրիշվիլի, Թբիլիսի, Երևան, օրակարգ։ Հաջորդ թեման, մեզանից յուրաքանչյուրն արդեն կարող է օգնել տեղաշարժման խնդիր ունեցողներին իմանալ իրենց հետաքրքրող որևէ շինություն մատչելի է, թե ոչ։ Երկիրը ավելի մատչելի դարձնելուն զուգահեռ մշակվել է նաև արդեն բոլորին հասանելի վայրերի քարտեզը։ Վերջին թարմացմամբ քարտեզագրված կետերը երկրում 517-ն են։ Արտաքին ծանոթ են քաղաքի գրեթե բոլոր բաց դիտահորերն ու անմատչելի տեղանքները։ Գիտի նաև, թե որտեղ են իր համար մատչելի վայրերը։ Կայքի միջոցով մատչելին հասանելի է դարձնում բոլորի համար։ Նման վայրերի հայկական առաջին ուղեցույց քարտեզից կարելի է օգտվել մոբայլ հավելվածի միջոցով։ Ինֆորմացիա կա արդեն որտեղ է մատչելի, որտեղ չէ ու
չես գնում այն մտքով, որ կարող չկանաս մտնես։ Այստեղ կարելի է գրանցվել, ավելացնել նոր վայր, որը մատչելի է տեղաշարժման խնդիր ունեցող մանկասայլակով ու ճամպրուկներով շրջող մարդկանց համար։ Նպատակը մեկն է՝ կոտրել կարծրատիպը, որ անմատչելիությունը հաշմանդամություն ունեցող մարդու խնդիրն է։ Ինչպես անել, որ մարդը տանից դուրս գալիս, արդեն իմանա բանկը, որտեղ ինքը գնում է, հասարակական վայրը, փողոցը, որտեղ գնալու է, հնարավոր է արդյոք անցնել այդ փողոցը անվասայլակով թե չէ։ Դա կրթական կոմպոնենտ էլ ունի։ Անցնում են այն վայրերով, որով կարող է անցնել անվասայլակով մարդը ու նշում են։ Թեքահարթակի առկայությունը դեռ չի նշանակում, որ վայրը մատչելի է, նախ պետք է ավելացնել նկարագրություն, այնուհետև մատչելիությունը հաստատող լուսանկար։ Կայքի չափորոշիչներին համապատասխանելուց հետո վայրը համարվում է մատչելի։ Եթե կառույցը ինքը մատչելի է, հաճախ թեքահարթակի կարիք նույնիսկ չի ունենում։ Նա մատչելի է, որովհետև այդպես հարմար է իր աշխատողներին, այդպես հարմար է իր գործունեության։ Հավելվածն արդեն ունի Երևանի եւ մարզերի 500-ից ավելի մատչելի վայրի նկարագրություն։ Կայքի օգտատեր կարող է լինել մեր երկրում ապրող հաշմանդամություն ունեցողների մեծ մասը։ Լիլիթ Խալաթյան, Հովանես Քյոսեյան, օրակարգի համար։ Միլուրել սառը քաղցրավենիքից կենթանաբանական այգում պաղպաղակի տոներ։ Առավոտյան 10-ից մինչև կեսօր 50 դրամով վաճառված պաղպաղակի ամբողջ հասույթը այգու անդրկովկասյան գորշ արջերի խնամքին կտան, բայց մինչև դա արջերը վայելել են մրգով, բանջարեղենով ու սառեցված ջրով հատուկ իրենց համար պատրաստված պաղպաղակը։ Գալիս են գնելու, բայց ասում ենք ավելի ոգևորված են գնում։ Իմացել ենք նախապես դրա համար եկել ենք, շատ ուրախ ենք։ Իսկ հյուսիսային պողոտան այս ժամին բազմամարդ է, ընդ որում շատ են ոչ թե սովորական հագուստով, այլ տարազներով մարդիկ։ Եթե ուզում եք ծանոթանալ հին հայկական տարազներին, ապա դեռ ժամանակ ունեք, տարազֆեսթը տեղացիների ու զբոսաշրջիկների համար բաց է մինչև ժամը 10-ը։ Այսքանը օգոստոսի 5-ի համար, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։